փոքրուց հիշում եմ, տատիս տուն գյուղում գնացել է Կարոյի հետ։ Էդը խոն թողում էր մոտը, սեթում գալի, ասպել պապա ինչ ասեք։ Անիֆնասեր գյալը կայնունես մոլտ ինֆնասության հետ է սիմ էր խավի։ Մենք անընդհատ կրվով ամենա վերջին ձևով դուրս ենք գալի։ Բացականը սատանայա։ Նա սատանա, իսկական սատանա։ Երկուսն էլ իրար արժանի են։ Անես չի որ մենակ ես հասցեմ ողքում։ Մանկուց տնից 200,000 էի գողնում, 100,000 էի գողնում, մաշտես տանում ջարդում փշրում էի։ Ոնց որ իրա համար չգնացի գլուխս տվին բացի։ Կիսաբաց լուսամուտներ, այսօր ժամը 11-ին, Pan Armenian TV-ի եթերում։